Luis Bari or Bari Yere Govortunum and Bolorin, Sirelinetus, who sovereign were Lavek, Armeninch Lave. I saw this Hamar, Patrastelum Nishat Love, Geracratesa, Patrastelui and Canelonet. Canelonneri, Nishat Love Tarbeda, Hesh Patrast, Vor, Yev Shat Hammer, Yev Carevore, Kitch, Baradrichnerov. Դեին սիրելիներս մոտեցնեմ էկրանը, ծանոթացնեմ ձեզ բաղադրիչների հետ և սկսենք պատրաստելը։ Ահան, սիրելիներս, հիմա ծանոթացնեմ ձեզ բոլոր բաղադրիչների հետ, ինչը որ մեզ անհրաժեշտ է։ Ուրեմն սկսեմ հենց կանելոններից, այս պաստայի խողովակներից։ Մեզ անհրաժեշտ են կանելոնները, քերած պանիր, և միջուկը լինելու է սպանախ և հավի կրծքամիս։ Մեզ անհրաժեշտ է մեկ սող և մեկ փոքրիկ էսպիսի պճեղ սխտոր։ Ահան, մեզ անհրաժեշտ է լինելու բեչամել, ես բեչամելը այսօր չեմ պատրաստի, որովհետև պատրաստուն եմ և իմ ալիքում արդեն մի քանի անգամ պատրաստել եմ բեչամել։ Սա էլ այսպես, այսքան բաղադրիչներն են, ինչ որ մեզ անհրաժեշտ է այսօր պատրաստելու մեր կանելոնները։ Դե ինձ սիրելիներս, ես հիմա հավի կրծքամիսը դնեմ թող եփվի և այդ ընթացքում կկտրեմ սոխը, կմանրացնեմ և կթողնեմ թող մի հատ հետքը, սառեցված է այստեղ սպանախը։ Ահա, սիրելիներս, ես հիմա հավի կրծքամիսը այսպես մի երկու մասի կբաժանեմ, այ այսպես, և կդնեմ թող եփվի։ Հիմա մի լավ կլվանամ և կդնեմ, որպեսի եփվի։ Ժողովուրդ, ես հիմա արագ կտրատեմ սոխը, լավ մանր, պտրատեմ սոխը, լավ մանր, ու ասեմ, ինձ մոտ սպանախը ինչու էր սարեցված, ժողովուրջան, այսօր նայեցին ու որոշեցին, որ այսօր այնպիսի կերակրատեսակ պատրաստեմ, որպիսի տանը ամեն ինչը ունենամ դուրս գալու կարիքը չլինի, դրա համար նայեցի տեսա, եվ ունեմ սպանախ, եվ ունեմ կրծքամիս, եվ ունեմ կանելոններ, եվ ունեմ պանիր, եվ ունեմ բեչամել, ու ասեցի, էտա, կերակուրը պատրաստա այսօրվա, դրա համար ինձ մոտ սպանախը սառեցված է։ Եթե դուք ունեք թարմը ու կարող եք թարմով պատրաստել, շատ ավելի լավ, եթե ոչ մի հոգս, սառեցված սպանախով նույնպես ստացվում է շատ համեղ և շատ լավ։ Ահան, սոխը կտրատեցի, հիմա մի փոքրիկ էլ եսպես սոխը, ներողություն, սխտորը կմանրացնեմ, լավ մանր, և կանցնենք արդեն հավի կրծքամիսը արդեն համայրաթե պատրաստ է։ Հիմա, որ եփվի, թողնեմ մի փոքրիկ թող սառի, որով հետև պետք է թել անենք կրծքամիսը։ Եվ արդեն կպատրաստենք մի չուկը։ Իդեպ ասեմ, շատ լավ տարբերակ է, հետաքրքիր տարբերակ է, միշտ կանելոնը պատրաստում են աղացած մսով, բայց այս անգամ ես պատրաստելու եմ, այսինքն այս անգամ չեմ, մի քանի անգամ միշտ է պատրաստում եմ այս տարբերակը, մեր տանը շատ են սիրում, շատ են հավանում, և այս նույն տարբերակով ես պատրաստել եմ լասանյա նույնպես։ Դե ինձ ժողովուրջան, սկսեմ արդեն սոխը մի թեթև տապակելը և սպանախը տապակեմ, այդ ընթացքում էլ թել կանեմ հավի կրծքամիսը և բոլորը միասին մի թեթև կտապակենք և կսկսենք արդեն լցոնել մեր այս կանելոնները, խողովակները։ Դե ինչ, շարունակենք։ Ահան, սիրելիներս, այստեղ ես հիմա կավելացնեմ մի քիչ ձետ և մի քիչ կտապակեմ սոխը։ Սիրելիներս, հավի կրծքամիսը արդեն պատրաստա,
բայց քանի որ շատ տաք է, ես այսպես երկու պատառակ հաղով այսպես առանձնացնում եմ միսը։ Սիրելիներս, հավի կրծքամիսը լրիվ թելթել արեցի եւ դանակով այսպես ավելի մանրացնում եմ, որպեսզի կոշտ մասեր շատ չմնա, ուտելուց հաճելի լինի եւ հեշտ լցոնվի։ Այ այսպես շատ լավ է։ Սոխը տապակվեց, հիմա այստեղ ավելացնում եմ սպանախը, անմիջապես ավելացնում եմ հավի կրծքամիսը եւ սխտորը։ Հիմա այս կողմի վրա էլ մի քիչ կթրջեմ կանելոնները։ Սիրելիներս, տեսեք, ամեն ինչը արդեն ունեմ պատրաստ։ Կանելոնները այստեղ պատրաստ են, ես մի քիչ ջրով թրջեցի, միջուկը պատրաստեմ հավի կրծքամսով եւ սպանախով, այստեղ ինձ մոտ ջեռոցի տապակն է արդեն պատրաստ, քերած պանիրը, բեչամելը, ինչ ենք անում հիմա, հիմա պետք է սկսենք արդեն լցոնելը, գնացինք առաջ։ Սկզբում ջեռոցի տապակի տակի մասում մի քիչ կարաք ենք կսելու։ Այ այսպես կարելի է նաև այսպես կտրատել մի քիչ տոմատի մածուկ, արդեն լցոնելը։ Ահա, սիրելիներս, եւ հիմա կտեղավորենք այ այսպես։ Ահա, այս մեկը պատրվեց, բայց ոչինչ, թարս կողմով այսպես կդնենք ջեռոցի տապակի մեջ։ Ես ամբողջ ընթացքը ցույց չեմ տա լցոնելու, ես լցոնեմ բոլոր այս կանելոնները եւ հետո կմիանամ։ Դո այ ժողովուրդ ջան, արդեն մի քանի հատը լցոնել եմ, մի հատ չեք ասում ոչ աղ ես լցրել, ոչ ձև բիբար ես լցրել, նոր հիշեցի, ձև պղպեղ եւ աղ, այ այսպես։ Մի հատ ձեն չեք անում այդտեղից, ասեք, այ աղջիկ ջան, ահան, վերջ, ես մի քանի հատնել առանց հեվ պղպեղի կլինեն, դե ինչ, ժողովուրդ ջան, շարունակեմ լցոնելը։ Բոլոր կանելոնները լցոնել են, պատրաստ են, հիմա վրան կավելացնեմ բեչամելը եւ այստեղ այսպես փոքրիկ անկյուն էր մնացել, բաժանեցի երկու մասի, երկու փուճուրիկ դրեցի, որպեսի այս փոքրիկ հատվածը դատարկ չմնա։ Ահա, սա կավելացնենք բեչամելը, հիմա կավելացնենք, ես ասեցի, որ բեչամել չեմ պատրաստի, որովհետև ինչպես եմ պատրաստում բեչամելը, ունեմ իմ ալիքում,
եւ պատրաստել եմ սոխով եւ պատրաստել եմ առանց սոխի։ Այ այսպես։ Արանքները մի լավ բեչամել կլցնենք։ Սա բեչամելը պատրաստվում է կաթով եւ ալյուրի խույս, ոնց որ կաթով մի քիչ մշնկույզ ենք ավելացնում եւ վերջ։ Շատ հեշտ է պատրաստվում։ Ահա, սիրելիներս, սա էլ այսպես, եւ վրան էլ կավելացնենք արդեն քերած պանիրը։ Ինձ մոտ մոցարելա տեսակի պանիրն է, եւ դուք օգտագործեք այն պանիրը, որը որ ունեք ձեռքի տակ։ Հիմա այս ամենը կուղարկեմ դեպի ջեռոց եւ կհանդիպենք արդեն, երբ որ կլինի պատրաստ։ Սիրելիներս, այս արգանակը հավի կրծքամսի արգանակն է եւ միջև կանելոնները կլինեն ջեռոցում, ես այս արգանակը կանցկացնեմ քամիչով։ Այսպիսի մի տարայի մեջ եւ կդնեմ սառցախցիկը։ Եվ երբ որ ինձ արգանակ պետք լինի, ես արդեն ունեմ պատրաստի արգանակ։ Սա էլ մյուսը։ Եվ վերջ։ Ահա, սիրելիներս, երկու տարայով ունեմ արգանակ, պատրաստ արգանակ, եւ փոքրիկ բրնձով սուպիկ բան պատրաստելուց արդեն կօգտագործեմ։ Ահա, եւ վեր, սիրելիներս, տեսեք, մեր կանելոնները արդեն պատրաստ է եւ ինչ ախորժելի տեսք ունի։ Հիմա կտրենք։ Ահա, հիմա այսպես կտրենք։ Ահա, տեսեք, սիրելիներս, ինչ ախորժելի տեսք ունի։ Այսպես։ Ահա։ Շատ լավ, գեղեցիկ եւ համեղ ստացվել է։ Բարի ախորժակ բոլորին։